Ողջույն սիրելի աշակերտներ, ողջույն սիրելի հետևորդներ։ Լուծենք բնական թվերի տարբերության վերաբերյալ օրինակներ։ Վարժություն 139-ը։ Որքան է երկու հավասար թվերի տարբերությունը։ Բերեք օրինակներ։ Օրինակ գրենք 12-ից հանած 12։ Հավասար է 0-ի։ Ինչպես տեսնում ենք, երկու հավասար թվերի տարբերությունը հավասար է 0-ի։ 27-ից հանած 27։ Հավասար է 0-ի։ Երբ նվազելին և հանելին հավասար են, տարբերությունը հավասար է 0-ի։ Նորից այստեղ նշենք, որ առաջին 27-ը կոչվում է նվազելի, երկրորդ 27-ը հանելի, զրոն տարբերություն։ Կարող ենք այսպիսի մի շարք օրինակներ գրել։ Վարժություն 140։ Ինչի է հավասար երկու թվերի տարբերությունը, եթե հանելին 0 է։ Բերենք օրինակներ։ Գրենք աստղանիշ հանած հանելին 0 է։ 0 հավասար է տարբերությունը, գրենք աստղանիշ։ Որ թվից որ հանում ենք 0, ստանում ենք նույն թիվը։ Օրինակ 17-ից երբ անենք 0 կստանանք 17։ Այսինքն կստանանք նույն նվազելին։ 24-ից հանած 0 հավասար է 24։ Ուրեմն եթե հանելին 0 է, թվից հանելով հանելին, որը 0 է, կստանանք նույն թիվը։ Կարող ենք բերել մի շարք օրինակներ։ Վարժություն 144։ Գումարելիներից մեկը մեծացրին 13-ով։ Ինչպես է փոխվել երկրորդ գումարելին, եթե գումարն ավելացել է 27-ով։ Ենթադրենք առաջին գումարելին սա է, գումարած երկրորդ գումարելին հավասար է գումարը սա է։ Ուրեմն գումարը ավելացել է 27-ով։ Գրենք պլյուս 27։ Եվ առաջին գումարելին մեծացրել են 13-ով։ Երկրորդ գումարելին չգիտենք, որքանով է փոխվել։ Քանի որ ընդհանուր գումարը մեծացել է 27-ով, և գումարելիներից մեկը մեծացել է 13-ով, նշանակում է երկրորդ գումարելին էլ է մեծացել։ Եվ 13-ի և այդ թվի գումարը հավասարվել է 27-ի։ Այդ փոխված երկրորդ գումարելին, որ կա, այդ տարբերությունը, որ 27-ից պետք է հանենք 13, ստանանք թե որքանով է մեծացել երկրորդ գումարելին։ 27-ից հանած 13 հավասար է 14։ Ուրեմն երկրորդ գումարելին մեծացել է 14-ով։ 13-ին գումարած 14 հավասար է 27-ի։ Խնդիր 148։ Սառան և Սոֆին խանութում գնեցին 5400 դրամի կոկոս և վճարեցին մեկական 5000 և 2000 դրամանոցներ։ Որքան գումար պետք է վաճառողը վերադարձնի։ Քանի որ Սառան և Սոֆին վճարել են մեկական 5000 և 2000 դրամանոցներ, այսինքն դա նշանակում է, մեկականը նշանակում է
մի հատ 5000 դրամանոց, մի հատ 2000 դրամանոց։ Ուրեմն 5000-ին գումարենք 2000։ Հավասար է 7000 դրամի։ Կոկոսի համար պետք է վճարեն 5400 դրամ, ուրեմն այդ 7000 դրամից կհանվի 5400 դրամը։ Եվ տեսնենք, որքան պետք է վերադարձնի վաճառողը Սառային և Սոֆիին, հավասար է 1600 դրամ։ Պատասխան ունենք 1600 դրամ։ Վարժություն 152։ Ինչպես կփոխվի 2 թվերի գումարը, եթե աօրինակը գումարելիներից մեկը մեծացվի 42-ով, իսկ մյուսը փոքրացվի 42-ով։ Որպեսզի ավելի լավ պատկերացնենք, նշենք գումարելիները աստղանիշեր, որպես գումարենք հավասար է։ Գումարը չգիտենք որքան է, պարզապես նշենք աստղանիշ։ Գումարելիներից մեկը մեծացվում է 42-ով, այսինքն գումարվում է 42։ Եվ մյուս գումարելին փոքրացվում է 42-ով, այսինքն այդ երկրորդ գումարելուց անենք 42։ Եվ տեսնենք, ինչպես կփոխվի այս 2 թվերի գումարը։ Առաջին գումարելին մեծացվում է 42-ով, այսինքն գումարը կմեծանա 42-ով։ Եվ այնուհետև երկրորդ գումարելին փոքրացվում է 42-ով, գումարը կփոքրանա 42-ով։ Արդյունքում, ինչպես տեսնում ենք, գումարը մեծացավ 42-ով, փոքրացավ 42-ով, այսինքն գումարը չփոխվեց, 42-ից անաց 42, հավասար է 0-ի։ Ուրեմն տեսնում ենք, որ այս դեպքում 2 թվերի գումարը չի փոխվի։ Բ օրինակը, գումարելիներից մեկը փոքրացվի 5-ով։ Նշենք նորից աստղանիշ, գումարած աստղանիշ, հավասար է աստղանիշ։ Գումարելիներից մեկը, տարբերություն չկա, կարող ենք վերցնել առաջին գումարելին, կարող ենք վերցնել երկրորդ գումարելին։ Եթե գումարելիներից մեկը փոքրացվի, այսինքն այդ գումարելուց հանվի 5, նման կերպ գումարից կհանվի 5։ Ուրեմն կարող ենք ասել, որ գումարը կփոքրանա 5-ով։ Գ օրինակը, գումարելիներից յուրաքանչյուրը փոքրացվի 5-ով։ Առաջին գումարելից հանվում է 5, երկրորդ գումարելից հանվում է 5։ Այսինքն գումարից հանվում է 5, կրկին հանվում է 5։ Այսինքն գումարը կփոքրանա 10-ով, 5-ին գումարած 5։ Դ օրինակը, գումարելիներից մեկը մեծացվի 29-ով, իսկ մյուսը փոքրացվի 9-ով։ Կրկին գրենք աստղանիշ, գումարած աստղանիշ, հավասար է աստղանիշ։ Առաջին գումարելին մեծանում է 29-ով, այսինքն գումարած 29-ը, երկրորդ գումարելին փոքրացվում է 9-ով, այսինքն հանվում է 29-ը, արդյունքում տեսնենք, որքանով կփոխվի գումարը։ 29-ից կհանենք 9-ը։
Հավասարը 20-ի։ Գումարը կմեծանա 20-ով։